Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարը Էնթոնի Բլինքենը հրավերով Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավարները Վաշինգտոնում են։ Ինչպես եւ նախատեսված էր, Միացյալ Նահանգների պետքարտուղարը առանձին հանդիպումներ ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ջահյուն Բայրամովի հետ, որինել հաջորդեց արտգործնախարարների հանդիպումը։ Բանակցությունների նոր փուլի 1-ն ընդհառաջ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Իլհամ Ալի և Ադրբեջանի Կայուն ու երկարատև խաղացյան հասնելու ջանքերին։ Երբ Երևանն ու Բաքոն հայտարարեցին, որ իրենց արտգործնախարարները մեկնում են Վաշինգտոն, Բլինքեն առանձին հերթախոսություններ ունեցավ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հերթախոսություն միջցալ նահանգների պետքարտուղան ընդգծել է Լաչինի միջանցքը հնարավորինս արագ վերաբասելու կարևորությունը։ Միացյալ Նահանգները խորը մտահոգված է, որ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքում անցակետի ստեղծումը խաթարում է խաղաղության գործընթացውን վստահություն հաստատելու ջանքերը։ Եվան գծում Լաչինի միջանցքի հնարավորինս արագ վերաբացումը առևտրային և մասնավոր մեխանաների համար։ Ալիևը mez արդեն ցանոթ ռետորաբանության Բլինքենին պատասխանել է որ Լաչինում անցակետը տեղադրվելը Ադրբեջանի ինքնիշխան իրավունքների շրջանակում եւ միջազգային բոլոր նորմերին համապատասխան։ Ավելի վաղ Բլինքենը Փաշինյանի հետ հեռախոսազրույցում խոստացել էր Ամերիկայի միացյալ նահանգների շարունակական աջակցությունը ընդգծելով Հայաստան-Ադրբեջան խաղաղ բանակցությունների կարեավորությունը։ Պետքարտուղար Բլինքենն ընդգծել է որ Օգիերկ խոսությունն ու դիվանագիտությունը հարավային Կովկասում կայուն խաղաղություն՝ միակ ճանապար Տիրոհի Բայբուրդյան ժամը լրատվական